Հայաստանից Ռուսաստան ձկնամթերքի արտահանումը ժամանակավորապես կսահմանափակվի։ Ռուսական կողմի պահանջով հունիսի 2-ից կդադարեցվի հայկական ընկերությունների կողմից կենդանի ձկան և ձկնամթերքի վավերացումը, բացառությամբ երկու գործարանի։ Ռուսաստանի անասնաբուժական և բուսասանիտարական վերահսկողության դաշնային ծառայությունը հայտարարել է, որ հունիսի 2-ից հայկական կողմը պետք է կասեցնի դեպի Ռուսաստան արտահանվող ձկնամթերքի անասնաբուժական սերտիֆիկատների տրամադրումը։ Այս սահմանափակումը տարածվում է տեղական գրեթե բոլոր արտադրողների վրա և գործելու է մինչև խնդրի ամբողջական կարգավորումը։ Գերատեսչության փոխանցմամբ որոշման հիմք են հանդիսացել վերջերս իրականացված ստուգումների արդյունքները, որոնք գնահատվել են անբավարար։ Հայաստանի ձկնավերամշակման ձեռնարկություններում անցկացված տեսչական այցերի արդյունքում արձանագրվել են անվտանգային չափանիշների անհամապատասխանություններ։ Սահմանված արգելքից բացառություն կկազմեն միայն երկու հայկական ընկերություններ, որոնք հաջողությամբ անցել են համապատասխան ստուգումները։ Այս գործարանների արտադրանքը կշարունակի մուտք գործել Ռուսաստան, սակայն բացառապես անվտանգության ցուցանիշների լաբորատոր մոնիթորինգի և խստացված վերահսկողության պայմաններում, ասված է հայտարարության մեջ։